საფრანგეთში მთელი ქვეყნის მასშტაბით 200,000 ადამიანი გამოვიდა და ეგრეთ წოდებული მწვანე საშვის შემოღება გააპროტესტა. პოლიციასთან შეტაკებები მოხდა პარიზში, სადაც დაახლოებით 15,000 მომიტინგე შეიკრიბა. საფრანგეთში ვაქცინაცია ნელი ტემპით მიმდინარეობს. ქვეყანაში კი იზრდება ახალი შემთხვევათა რაოდენობა. თუმცა, როგორც ირკვევა, ყოველი მეოთხე მოქალაქე მხარს უჭერს დემონსტრანტებს. Իրադարձ մե արվար ացրելի դա արծ վապիրեփրոմ ավիցրա ուկե աղար ակս միշնուոբա մաղազիաշի շեսլոս ակուբզալովեն թու աուսա դա կինոթեատրեպշի միշլոս սիցոցխլե փաստա ուդեբելիա դա ստորետ էս արիս թավիսուկլեբաց թավրոբաս արունդա միվցետ շանտաժի սուկլեբա Շվեյցարիայի քաղաք Լուցենշի 4000-ը մետի նումիտինգը շեիկրիբա դա կորոնավիրուսից գամո դաձեսեբուլի շեզգուդոբի դա վակցինացիի սիստեմա գաապրոտեստա պարալելուրա ցապրոտեստո ակցիա գայմարտա Ժենևաշից դատաց 1000-ամդե նումիտինգե գամովիդա մաթի ազրիտ դաձեսեբուլի ռեգուլացիեբի սրուդավս ադամիանի սամոքալակո թավիսուփլեբաս Իտալիայի դեդակալաքշի կի 2 սապրոտեստո ակցիա գայմարտա դեմոնստրատնեբի իմ շեզգուդոբիս ինաղդե գամովիդնեն ռոմլեբից մթավրոբամ աուցրալ ադամիանեբս դաուցեսա Երթի ակցիա պոլիտիկուրի ջգուֆեբիս օրգանիզեբիտ մոյցքո մյուրե կի ռեստորնեբիսա դա բարեբիս մթլոբելեբմա գամարտես 6 ագուստոդան սավալդեբուլո գախտեբա ეგրե ծոդեբուլի մծվանե սաշվեբի